Բարəd ձեզ, սիրելի երեխաներ։ Այսօր մենք կծանոթանանք կենդանի օրգանիզմների բազմացմանը, բջիջ կենսական ցիկլերին, եւ մեր առաջին դասը նվիրված կլինի բջիջ կենսական ցիկլին։ Ինչ է իրենից ներկայացնում բջիջների կենսական ցիկլը։ Բջիջները բազմանում են բաժանման եղանակով։ Եվ հյուրական ցուր բջի կյանքը կազմված է բջի նախապատրաստումը, բաժանումից եւ բաժանման փուլերի հաջորդականությունից, որը կոչվում է բջային ցիկլ կամ բջի կենսական ցիկլ։ Ընդ որում բջիջների կենսական ցիկլերը տարբեր են տարբեր կենդանի օրգանիզմերի մոտ, քանի որ դա կախված է նրանց ժառանգական նյութի առնակությունից, արտաքին միջավայրի գործոններից։ Օրինակ, ամեոբայի մոտ բջային ցիկլը տևում է 36 ժամ։ Իսկ թերմոֆիլ բակտերիաների մոտ տևում է ընդամենը 10-ից 15 րոպե։ Հիմա փորձենք հասկանանք, ի՞նչ է իրենից ներկայացնում բջջի նախապատրաստումը բաժանմանը։ Այսպեսով բջային ցիկլը ասելով մենք հասկացాం, դա բջջի նախապատրաստումը բաժանմանը եւ բաժանման հետագա փուլերի հաջորդականությունն է։ Ներկայացնենք բջի կենսական ցիկլը գծապատկերի ձևով եթե ներ պատկերացնենք ժամանակաշրջանները ապա կարող ենք ասել, որ մջից կենսական ցիկլը կազմված է նախապատրաստական շրջանից, որը իր հերթին բաժանվում է ջ1 կամ նախասինթետիկ S կամ սինթետիկ եւ G2 կամ հետսինթետիկ փուլերից իսկ բջիկի անկի մնացած ժամանակաշրջանը դա բաժանման գործընթացներն են որը իրենից ներկայացնում է միտոզը միտոզը իր հերթին կազմված է 4 փուլերից 프로ֆազ մետաֆազ անաֆազ եւ ቴլոֆազ Հիմա տեսնենք ինչ է Իրանիս ներկայացնում G1 կամ նախասինթետիկ փուլը։ Նախասինթետիկ փուլուն տեղի ունենում նոր առաջացած բջիջների մախոշորացում, այսինքն՝ ճապսերով մեծացում, նրանց մոտ եղի ունենում ինտենսիվ սինթեզի գործընթացներ, սինթեզվում են սպիտակուցներ, ածխաճրեր, լիպիդներ, ԱԷ օրգանոիդների թվիկ կրկնապատկոն բջիջը մեծանալով նախապատրաստվում է ԴՆԹ-ի սինթեզին դե նա թե սինթեզը դա արդեն հաջորդ էս փուլն է ըndորում կորիզում գտնվող քրոմոսոմները այս ամբողջ գործընթացը կատարում են վերահսկողական դեր ցիտոպլazմայում ընթացող գործընթացների նկատմամբ հաջորդ փուլը դա էս փուլն է կամ ալկեր կոչվում է սինթետիկ փուլ սինթետիկ փուլը ունի շատ կարևոր առանձնահատկություն Կանոնավոր այդ ընթացքում տեղի ունենում կրոմոսոմների կազմի մեջ գտնվող ԴՆԹ-ի մոլեկուլի կրկնապատկում։ Նախ ցիտոպլazմայից դեպի կորիզ անցնում են սպիտակուցի մոլեկուլներ, որոնք միանալով սինթեզված դնթի մոլեկուլներին, կատարում են քրոմոսոմների կրկնապատկում։ Արդյունքում քրոմոսոմները, որոնք կազմված էին մեկ մոլեկուլ դնթից, դառնում են երկու մոլեկուլ դնթ պարունակող, այլ կերպ ասած երկ քրոմատիդանի։ Այդ քրոմոսոմի կազմի մեջ մտնող դնթի մոլեկուլը միացած սպիտակուցների հետ կոչվում է քրոմատիդ, իսկ կրկնապատկումից հետո ես փ <li> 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 ქრომატიდანი Փորձենք հասկանալ, ի՞նչ է տեղի ունենում հեթսինթետիկ փուլում։ Հեթսինթետիկ փուլը կամ G2 փուլը արդեն բջի նախապատրաստումն է բաժանմանը։ Հեթսինթետիկ փուլում տեղի է ունենում ցենտրիոլների կրկնապատկում։ Ցենտրիոլները հիշում ենք դրանք բաժանման կենտրոնի կազմումի մեջ մտնող ցենտրիոլներն են, որոնք մասնակցում են բաժանման իլիքի առաջացմանը։ Այնուհետև տեղի է ունենում բաժանման իլիքի կազմի մեջ մտնող ցենտրիոլներն սինթեզ։ Եվ դրանից հետո հաջորդելու է արդեն բուն բաժանումը կամ միտոզը։ Հիմա մի փոքր կանգ առնենք ԴՆԹ-ի կրկնապատկման գործընթացի վրա։ Մենք գիտենք, որ ԴՆԹ-ի մոլեկուլը երկշղթայյա պարույր է, որը ունի մոնոմերներ։ Մոնոմերները դրանք նուկլեոտիդներն են։ Ընդ որում գոյություն ունեն 4 տեսակի նուկլեոտիդներ։ Դրանք են՝ ադենինը, թիմինը, գուանինը և ցիտոզինը Ադենինը կոմպլիմենտար է թիմինին, այսինքն յուրաքանչյուր ԴՆԹ-ի մոլեկուլի մեկ շղթայում, որտեղ որ, որ կա ադենին, հաջորդ շղթայում նրան լրացնում է թիմինը, որոնց միջև առաջանում է երկու ջրածնային կապեր։ Իսկ ԴՆԹ-ի մոլեկուլի այն տեղում, որտեղ կա գուանին նուկլեոտիդը, նրան լրացնում է ցիտոզինը, որոնց միջև առաջանում է երեք ջրածնային կապեր։ Այսպիսով ԴՆԹ-ի մոլեկուլի կառուցվածքը վերհիշելով մենք պետք է հիշենք, որ Դենաթեյմ օլեկուլի յուրաքանչյուր շղթա մյուս շղթայի հայելանման արտացոլանքն է։ Այստեղ գործում է կոմպլիմենտարության սկզբունքը։ ԴՆԹ-ի մոլեկուլի կրկնապատկման ժամանակ ԴՆԹ-ի ապարույը սկսում է իդ վերմիծայից նուկլեոտիդների միջև խզվում են ջրածնային կապերը եւ ԴՆԹ-ի երկու շղթաները սկսում են իրարից հեռանալ Ազատված նուկլեոտիդների դիմաց կորիզում գտնվող ազատ նուկլեոտիդները կանգնում են եւ լրացության սկզբունքի համաձայն սկսում է հավաքադրվել երկրորդ շղթաները Այսպիսով կարող ենք ասել որ ԴՆԹ-ի մոլեկուլի կրկնապատկման պատկումը կատարվում է կիսա-կոնսերվատիվ սկզբունքով այսինքն՝ տեղի սինթեզված նոր դնթի մոլեկուլների մի շղթան մայրական մոլեկուլիներ՝ մի շղթան նոր սինթեզվածներ Այս գործընթացին մասնակցում են բազմաթիվ ферเменտներ եւ ферเменտային հատկություն ունեցող այլ սպիտակուցներ։ Ընդ որում, ԴՆԹ-ի կրկնապատկման կարևորագույն ферเменտներից է ԴՆԹ պոլիմերազա ферเменտը, որը մասնակցում է շղթաների առաջացմանը, եւ ԴՆԹ լիգազա ферเменտը, որը առանձին հատվածները միացնում է իրար։ ԴՆԹ պոլիմերազա ферเменտը հայտնաբերվել է ամերիկացի գիտնական Կորնբերգի կողմից, որը փորձանոթում կարողացավ առաջին անգամ հրեստական ճանաչել ապարով սինթեզել դնթի մոլեկուլ։ Պրոկարիոտների մոտ, բակտերիաների մոտ դնթի սինթեզի գործընթացին մասնակցում են մոտ 15 ֆերմենտներ եւ սպիտակուցային ցորձաններ։ Իսկ էուկարիոտների մոտ այդ այդ ցորձընթացին բավականին մեծ թվով սպիտակուցներ են մասնակցում։ ԴՆԹ-ի կրկնապատկումը, ընկածը, ժառանգականության հիմքում, բազմացման հիմքում, այսինքն որปիսի ժառանգական տեղեկատվությունը կարողանան ցնողներից ցերումներին փոխանցվի, անպայման պետք է կատարվի ԴՆԹ-ի մոլեկուլի կրկնապատկում, որปիսի կարողանա փոխանցվի հաջորդ սերնդին եւ առանց մոլեկուլային մակա դակով բազմացում ասվածը դա հենց դնթի մոլեկուլի կրկնապատկումն է։ Հիմա ցանոթանանք միտոզի փուլերին։ Ինչ երինեն ինք ներկայացնում միտոզը։ Էուկարիոտ կամ կորիզավոր բջիջների բաժանման հիմնական ձևը դա միտոզն է։ Միտոզը առանց անընդհատ գործընթաց է, սակայն պայմանականորեն այն բաժանվում է 4 փուլերի профаз, метафаз, анафаз եւ 텔ոфаз։ Профаզում կորիզում գտնվող դնթի մոլեկուլները, որոնք парурված վիճակով չեն, ազատ միահյուսված են իրար, парурվում են հաստանում կարճանում եւ դառնում են կոմպակտ քրոմոսոմների տեսքով։ Ընդ որում, յուրաքանչյուր քրոմոսոմ այդ փուլում կազմված է երկու կրոմատիդից կամ երկու մոլեկուլ դնթից։ Պրոֆազում հնարավոր է որոշել տվյալ տեսակի պատկանող մջի քրոմոսոմների տիպը, չափը, ձևը, ձևը կառուցվածքը, քանի որ արդեն տեսանելի են լուսային מאլադիտակով։ Երբ եւ երբոր ԴՆԹ-ի մոլեկուլը ալուրվում է, հաստանում, կառճանում, ստանում է կոմպակտ ձև, ԴՆԹ-ից ինֆորմացիայի արտագրման գործընթացը դադարում է, այսինքան սպիտակուցի սինթեզը վճում դադարում է։ Քրոմոսոմը դիհիթ մարնիկ է, որը սխմվածքերով բաժանված է մի քանի մասերի։ Անդվորում տարբերակում ենք առաջնային սխմվածք կամ ցենտրոմեր, որը հիմնականում համապատասխանում է բաժանման իլիգի թելիկների ամրացման տեղին, եւ երկրորդային սխմվածք։ Քրոմոսոմների ձևավորումից հետո ցենտրիոլները տարամիտվում են դեպի հակադիր պրոֆազոն։ Զենտրոլները տարամիթվում են դեպի հակադիր բևերներ եւ սկսում է բաժանման իլիգիտ հելիկների առաջացումը։ Պրոֆազի վերջում արդեն բջիկ կորիզաթաղանթը լուծվում է, կորիզակները անհետանում են եւ քրոմոսոմները ազատ դասավորվում են ցիտոպլazմայում։ Հաջորդ փուլը արդեն մետաֆազն է։ Մետաֆազի ընթացքում ավարտվում է բաժանման իլիգի առաջացումը։ Բաժանման իլիգի թելիկները միանում են քրոմոսոմների առաջնային segments-ը ինչ եւ սկսում են կրոմատիդներին տարամիտել դեպի հակադիր բևերներ։ Մինչ այդ բջջում կրոմոսոմների բաժանման իլիգիտ ելիկները միանալով դասավորում են բջիջի իլիկի հասարակածային հարթության վրա։ Եվ այս պատկերը արդեն կոչվում է մետաֆազային թիթեղ։ Մետաֆազ <mets> փուլում Արավել լավ է ուսումնասիրությունը հնարավոր քրոմոսոմների, քանի որ քրոմոսոմները հստակ դասավորված են մի գծի վրայով հասարակացում։ Դրանից հետո կրոմատիդները սկսում են իրարից տարանջատվել, եւ երբ դա տեղի ունենում, բաժանման իլիգիտ ելիկների կծկումների շնորհիվ, որի ընթացքում ծախվում է ԱՖ-ի էներգիան։ Եվ երբ կրոմատիդները արդեն տարանջատվում են դեպի հակադիր բևերներ, դա խոսում է այն մասին, որ սկսվել է անաֆազ փուլը։ Անաֆազ զիntացքում յուրաքանչյուր քրոմոսոմի 1 կրոմատիդը տարամիտվում է բջի միբևեր մյուս կրոմատիդը տարամդվում է մյուս բևեր։ Եվ սկսվում է թելոֆազը։ Թելոֆազի ընթացքում բջիջ բևերներում կրոմատիդները ապա բաժանվում են, ստանում են թելերի տեսք, միահյուսվում են իրար, ձևավորվում են նոր կորիզաթաղանթները, կորիզակները, այսինքն բջիջ երկու բևերներում ձևավորվում են երկու նոր կորիզներ։ Եվ սկսվում է արդեն ցիտոպլazմայի բաժանումը կամ ցիտոկինեզը։ Ցիտոկինեզը եւ էուկարիոտ բջիջներից բուսական բջիջների մոտ տեղի է ունենում, քանի որ նրանք ունեն ամուր բջիաբան, նրանց մոտ ցիտոկինեզի ընթացքում հասարակածով նոր թաղանթ է առաջանում, ինչը բջիջը բաժանում է երկու մասի։ Իսկ գենտանական բջիջների մոտ պլazմային թաղանթը, բջիջթաղանթը ներհրվում է դեպի ներս, խորանալով, առ, արդեն առաջացնում է իսում է ցիտոպլazման եւ բջիջը երկու հավասար դուստ բջիջների։ Միտոզը ունի շատ մեծ կենսաբանական նշանակություն։ Քանի որ Միտոզից հետո առաջացած դուստր բջիջները ունեն նույն քրոմոսոմային հավաքակազմը, ինչ որ ուներ մայր բջիջը։ Դա տանում է ժառանգական տեղեկատվության հավասարաչափ բաշխման դուստր բջիջների միջև, ինչը անկած է աճի, ռեգեներացիայի, անսար բազմացման հիմքում։ Մարդնական բջիջների բաժանումը էուկարիոտիկ տեղիեր ունենող միտոզի եղանակով, իսկ սեռական բջիջների առաջացման ժամանակ հասունացման գործոն կատարվում է մեйоզի բաժ երկու բաժանումներ։ Հիմա փորձենք ամբողջ ծևով հասկանանք, թե ինչ տարբերություն կա միտոզի եւ մեйоզի միջև։ Մեյոզը դա այն գործընթացն է, որը կազմված, որը տեղի է ունենում սեռական բջիջների զարգացման հասունացման փուլում եւ դրա հետեւանքով սեռական բջիջ Ինդերոն կրոմոսոմների թիվը կիսով չափ փոքասում է, որբիսի zygote-ն, ձվաբջիի եւ սպերմատոզոյի կորիզների միաձուլման ժամանակ նորից տեսակին բնորոշ diploid հավաքակազմը վերականգնոււի։ Ընդ որում meiosis-ը ունի մի շարք տարբերություններ mitosis-ի հետ համեմատած։ Meiosis-ը կատարվում է երկու բաժանումներով, ընդ որում meiosis-ի առաջի բաժանման ժամանակ, profase-ը բավականին երկարատև է եւ profase-ի ժամանակ հոմոլոգ կրոմոսոմները զույգեր են

παڑվում են մեկը մյուսի շուրջ քանդվում է մեկ հայրական եւ մեկ մայրական դնթի մոլեկուլներ որոնք իրար միանում են խաչաձև եւ դա այդ երևույթը կոչվում է կոնյուգացիա որից հետո հնարավոր է նաեւ հատվածների հոմոլոգ հատվածների գեների փոխանակում ինչը կոչվում է կրոսինգովեր դա համակցական փոփոխականության արդյունք է դրա հիմքում է անկած սրական եղանակով բազմաթող օրգանիզմերի ծերունդների տարբերությունները ինչը նյութ է տալիս բնական անտրուցիան համար։ Եվ մейոզի առաջի բաժանումանաֆազում դեպի հակադիր բևերներ տարամիտվում են ոչ թե կրոմատիդները, այլ ամբողջական երկկրոմատիդանի հոմոլոգ կրոմոսոմները։ Իսկ մейոզի երկրորդ բաժանումը նման է միտոզին, քանի որ анаֆազում արդեն տարամիտվում են դեպի հակադիր բևերներ կրոմատիդները։ Արդյունքում մейոզի առաջի բաժանումից հետո ձևավորվում են n2c հավաքակազմով բջիջներ, իսկ մեйоզի երկրորդ բաժանումից հետո առաջանում են 4-ը հատ nc հավաքակազմով հապլոիդ բջիջներ, որբիսի հետագայում nc հավաքակազմով ձվաբջիջ եւ nc հավաքակազմով սպերմատոզոիդ միացման արդյունքում ձևավորվի դիพลոիդ բջիջ, որը կունենա տեսակին բնորոշ ժառանգական հատկանիշները։ Այս դասիսով մենք այսօր ցանոթացանք բջիջների բաժանման եղանակին՝ միտոզին եւ սեռական բջիջների բաժանման առաջացման ժամանակ կատարվող մեյոզի գործընթացներին։ Շնորհակալություն ձեր ուշադրության համար կհանդիպենք հաջորդ դասին։ Բարև ձեզ սիրելի դպրոցականներ։ Այսօր մեր դասի թեման է ճնշում, ճնշման ուժ, հիդրոստատիկ ճնշում։ Մենք կ զարոթանանք հատկապես հիդրոստատիկ ճնշումը շատ զարմանալի պարադոքսալ մեխանիկի հատկությունների հետ առօրյա կյանքում ամենից շատ մենք հանդիպում ենք ճնշում ուժ ճնշման ուժ ճնշմ, բարերը ի՞նչ է դա գիտենք որ ցանկացած մարմնի վրա մասնարարապես ցեղանի վրա դրած որևէ առարկայի վրա ազդում է ծանրության ուժը եւ հարթակի հակազդեցության ուժը սովորական ստանդարտ դիակը Այս ես պատկերել եմ ուժը, որ ազդում է մարմնի վրա։ Դուք գիտեք նաև, որ Նյուտոնի 3-րդ օրենքի համաձայն մարմինը իր հերթին հարփակի վրա ազդում է նույն հավասար N-ին հավասար N1 ուժով։ Այս ուժերը հավասար են։ Հենց այս ուժը կոչվում է ճնշման ուժ։ Ճնշման ուժը միշտ ողայաց է մակերևույթին։ Բարձր է, որ եթե մենք գիրքը սեղանի վրա տնենք տարբեր նիստերի վրա կամ 4-րդ շարժակաթսու, ապա կնկատենք, որ ակնհայտ է, որ ցանրության ուժը չի փոխվի։ Սակայն եթե դիտարկենք հարթակի տեսակետից, նրա վիճակը իրող կփոխվի։ Մասնավորապես, վերցնենք ամենաստանդարտ ամենահասարակ դեպքը, երբ որ սեղանի վրա դրածը 4-րդ։ Այս դիրքում կամ այս դիրքում կամ այս դիրքում ցանրության ուժը չի փոխվում։ Միշտ հավասար է MJ-ի Բայց ինչ կասի հարթակը։ Այս դիրքում այդ ուժը բախշված է մեծ մակերեսի վրա, այս դիրքում ավելի փոքր մակերեսի վրա, իսկ այս դիրքում էլ ավելի փոքր։ Հարթակը կասի, որ այս դիրքում ես զգում եմ ավելի կոմֆորտ վիճակ, ճնշումըս փոքր է։ Այս դիրքում արդեն մեծ է, իսկ այս դիրքում շատ մեծ է։ Հենց ճնշում ասելով մենք հասկանում ենք ուժի բախշվածության ճափը մակերեսի վրա նabnu thagrume voch te uje al uji bakhshvatsyunen ait ayn nshanakumen petarov yev nra banadzevn e pen havasare f ugha hayatsa bajanatsesi vra aystegh duk tesnumek blakati vra vor zer dprosnerum ka vor tschshman uje misht ugha hayatsa makerevutin yete teke vertsnumen ughadzik bagadrichi yete horizontakanin tschshman uje 0 e is banadzeva say ճնշման ճնշումը սահմանելուց հետո ստանդարտ պետք է ասենք, ի՞նչ միավորներով է նա չափվում։ Բարձ է, որ բանաձևից անմիջապես բխում է, որ ճնշման միավորը հավասար է ուժի միավորը բաժանած մակերեսի միավորի վրա, ուժի միավորը նյուտոնն է, մակերեսը մետր քառակուսի եւ ի պատի հանճարեղ ֆրանսիացի պասկալի այս միավորը կոչվում է պասկալ։ Գիտեք նաեւ, որ գոյություն ունեն ավելի մեծ միավորներ, մասնավորապես կիլոպասկալ տասի քառանորդ պասկալը մեգապասկալը դա միլիոն պասկալն է եւ գիգապասկալը որը կոչվում է միլիարդ պասկալը Տեսնենք որ ճնշումը կախված է ինչպես ազդող ուժից, այնպես էլ հենարանի մակերեսից Շատ հետաքր եւ հաջախ երեխաները սխալ հաշվարկում են եւ ճնշումը եւ ճշմար ուժը Դիտարկենք ամենապարզ դեպքը ցանին վրա դրված են 3 հատ նույն հաստության ստարատուղթ որոնց ճապսերը երկու անգամ փոքր են այսինքն առաջինի ճապսերը A-ն երկրորդինը A-կես երրորդինը A-4-ը parzը որ նրանք ճնշում են գործում շնորհի ցանրության ուժի ճշմարուժ հասարը M-ի քանի որ հարթակը դատարի վիճակում է եւ երբ անին հարցնում ենք քանի անգամ է նրանց ճնշման ուժերը իրարից տարբերվում առաջի եւ ու խալպատասխանը իհարկե որ 2 անգամ։ Ենի ցույց տան, որ դա սահալ է։ 4 անգամ։ Իրող զանգվածը գիտենք, որ հավասար է խտություն անգամ ծավալը դա մակերես անգամ հաստությունն է, ովial դեպքում ասենք նշանակենք D-ով։ Իսկ մակերեսը եթե դա քառակուսի է մեզ մոտ, ը անգամ a քառակուսի D։ Հիմա առաջինի եթե զանգվածը նշանակենք M-ով, եթե սանդղակենք M-ով, ապա ակնհայտ է, որ սա կլինի, եթե նշանակենք M, սա M1-ը հավասար կլինի ρ անգամ A-ի քառակուսի անգամ D։ Երորդինը կլինի արդեն M երկրորդ նշանակենք, ρ անգամ A4-ի քառակուսի անգամ D։ Ինչպես տեսնում եք, საავასსარი M-баჟანა 4C საავასსარი M-баჟანა 16-ი. აიცინქენ, დրան წნშმან უჟერը სერღანი ჰარტაკი ვრა, აარაბერევენ იმპეს ქარაკუსინერը. երկրորդ სტანდარტ სტანდარტ ხალը ვორ ეレხანერ ანომენ, ისკ ვორ თოხტნე აველი მეტ წნშუმ გორცუმ სერღანი ვრა. ეレხანერ սորվա ռասմին նայելով այս սխալին ասում են ես մեկի չշում կլնի մեծ, սա կլնի փոքր, սա կլնի ավելի փոքր։ Դա եւս բավականին հետաքրի եւ բավականին կոպիտ սխալ է։ Իրոք դիտարկենք որ որդերը այս սխալի պատճառը։ Եկեք նայենք ճշմարտ մանաձև եմի հասել p = sar e m j-ն բաժանած s-ի նորից գրենք r-ը մենք ամից ես գրեմ արդեն s անգամ d ցավալնե դա j-ն բաժանած s-ի շատ դուք դարձրեք որ համարիջ հայտարում s-ը ստանում ենք որ p = r j d ոչ այդպես դարձրեք ինչ հետաគիր բանաձև ենք ստացել այսինքն այս ծառատի ճնշումը գահավ չի նրան ճ압սերից ճն այդ սա ծանր է սա 4 անգամ թեթև թե է այս մեկը 16 անգամ թեթև թե, է բայց նրանք ճնշումները հավասար են իրար որտեվ ռոն բոլերի համար նույնն է ժին հաստատունն է եւ դենել բոլերի համար նույնն է այս ամենը կոկնի հետագայում հասկանալ, հասկանալ հիդրոստատիկ ճնշման պարադոքսները ինչ баն է հիդրոստատիկ ճնշում ակնհայտ է որ եթե Մարմինը, եթե հեղուկը լցված է անոթում, հեղուկի վրա նույն ձևով ազդում են երկրի ձգողության ուժը, ծանրության ուժը, եւ ծանրության ուժը պայմանավորված, հեղուկը ճնշում է գործում եւ անոթի հատակին եւ պատերին։ Եկեք ստանանք հիդրոստատիկ ճնշման բանաձևը։ Այն շատ հետաքր է եւ շատ հետաքր հատկություններ ունի։ Տեսնում եք դուք բաղադրի վրա մենք նշել ենք լցված է հեղուկով Ական հայտ է որ ճնշումը հատակին հավասար է հեղուկի ծանրության ուժը տվյալ դեպքում կոչվում է քշիր, հենց այն ուժը որով արմին ազդում է հարթակյóra կոչվում է քշիր։ Եթե մենք პარզագույն գործողություններ ունենք, ստանում ենք նորից նույն հանճարեղ բանաձևը։ B-ն հավասար է ρjh։ Այս բանաձևը կոչվում է հիդրոստատիկ ճնշման բանաձև։ Հերուկի ծնշումն է անոթի հատակին պայմանավորված ցանրության ուժը, անպայման պետք է նշել պայմանավորված ցանրության ուժը։ Դուք տեսնում եք, որ այդ ծնշումը կախված է միայն հերուկի խտությունից եւ հերուկի սյան բարձրությունից։ Այսինքն, նա կախված չի անոթի ձևից, միայն կախված է հաշից։ Իհարկե մենք առիթը բաց չեք թող, կգծենք այս կախման գրաֆիկը շատ ցիրուն է բեն կախված հաշից արդեն դուք գիտեք որ սա գծային կախում է եթե վերցնենք երկու տարբեր հերոկներ ասենք սնդիկ եւ ջուր բարզը որ դժվար չի շատ ապացնել որ առաջի գրաֆիկը պատկանում է սնդիկին երկրորդ գրաֆիկը պատկանում է ջրին եւի փոքրել մարդ խնդիր ասենք երեխաները միշտ դժվարանում են այս խնդիրները լուծելիս ասենք տված են անկյունները 60 աստիճան եւ հարցնում ենք ո՞ր հերոկի խտությունն է մեծ նո ակնհայտ է որ առաջինի խտությունը մեծ է երկրորդի խտությունից երկրորդ հարցին արդեն միշտ սխալ են պատասխանում նայելով այս թվերին 60 եւ 30 աստիճան Ասում են որ ռոն 1-ը հավասար է 2 երկու ռո 2-ի։ Սա սխալ է։ Ճիշտ պատասխանն է ռո 1-ը հավասար է 3 ռո 2-ի։ Փորձեք գրահել թե ինչու է իմանա 3 անգամ քտրտությունը մեծ։ Նու բարցած դասան երեխաները լավ գիտեն ինչ բան է տանց այս անկյունը, բայց Էլի կարելի է որոշել, որ ճշմարը հենց այս հարաբերությունն է։ Խտությունը կլինի P-ն բաժանած H-ի եւ շատ հեշտ դարացույցնալ, որ առաջինի խտությունը ուղիղ 3 անգամ մեծ է երկրորդից։ Հիմա անցնենք մի կարևոր պարադոքսի նախ լուսենք ավելի հետաքրքր դի Ելի, ելի որտեղ յորանոման սկալներ են անում։ Շատ կարևոր գաղափար է հեղուկի ճնշման ուժը անոթի հատակին եւ անոթի պատերին։ Ճնշման ուժը პარզե որ հավասար է ճնշում անկամ մակերես՝ տվյալ դեպքում հեղուկի համար հատակի համար կլինի ρgH անկամ S, պատերի համար կլինի fpat։ Աρդեն պետք է վերցնել միջինը ρgH, ասենք կես, եթե վերցնենք անկամ S պատ։ Դիտարկենք մի շատ կարևոր պարադոքս, որը կախված է անոթի ձևի հետ։ Կա ուղագիծ պատերով անոթներ, կան նաև անոթներ, որոնք թեք են, կոնաձև անոթներ։ Դիտարկենք այս 3 դեպքը։ Այս 3 անոթերում լցված է միատեսակ հեղուկ, տարբեր իհարկե զանգվածներ, այնպես որ բոլորի որ մակարդակները նույնն են։ Եվ հարցնում է. որտեղ է ճնշումը ավելի մեծ։ Սա գլանաձև անոթ է, սա կոնաձև լայնացող սակայն աձև negացող։ Երեխանին թվում է թե ça ինչ-որ բարձ հարց է, բայց իրականում եթե նա հստակ գիտեն որ ճանշումը կահված է, է միայն բարձրությունից, իսկ այստեղ բոլոր բարձությունները նույնն են, ապա իհարկե ճանշումը բոլոր անոթի հատակներին նույնն են, հավասար ռոժե հաշի։ Բոլորովին այլ պատկերը, եթե որոշենք ճնշման ուժը անոթի հատակին։ Այստեղ ցույց տանք որ ճշմար ուժը հավասար է հենց հեղուկի քշրին MJ-ին։ Ցույց տան գոր այստեղ ճշմար ուժը զգալի փոքր է MJ-ից, դեսեք ես նկարել եմ սա։ Եվ այստեղ ճշմար ուժը զգալի մեծ է հեղուկի քշրից։ Ոնց կարող է դա պատահի։ Ձեւարժ չդա տեսնել որ F1-ը հավասար է M1J, M1-ը, քանի որ ուղագիղ պատ է, ապա բարձ է որ կգրենք կտեղադրենք m-ի արժեքը կստանանք ρj նույն բանաձևը կստանանք m-ը հավասար է ρsh եւ ճշմուը նորից ճշման ուժը կլինի ρjh * s h * s-ը կտա ծավալը գլանի ծավալը տվյալ դեպքում իսկ սա հենց կլինի մեր ինչը m-ժն Իմա նայենք այս միանույթը Այս անոթում արդեն վիճակը ուրիշ է։ Տեսեք երեք։ Այստեղ ճշմումը ռոժե հաշ է։ Մակերեսը այս փոքրն է։ Եթե մենք բազապատկենք բազապատկենք ռոժե հաշը այս մակերեսով, մենք կստանանք այս ծավալը։ Կորձեste հերուկը, es kan herguk goitsun chuny։ Այս անոթի հատակը կասի, ինձ վրա ազդում է այս զանգվածով հերուկը։ Ոուր են գնացել այս կողքիները այք փորձեք բարձել թե ինչու է դա այդպես այսինքն ճնշման ուժը անոթի հատակին շատ ավելի փոքր է քան հերոկի քշիրը դա պարադոքս է բարձև որըստեղ շատ կարևոր են հատկապես պատերի կողմից ռեակցիայ ուժերը նրանք բոլորովին այլ պատկեր է այստեղ տեսեք ճնշման ուժը հավասար է ճնշում անգամ այս մեծ մակերեսը Այս մեծ մակերեսը, եթե բազապատկենք հաշուկ, կստանանք այս մեծ գլանի ծավալը։ Այսինքն դուրս է գալիս, որ հաշ բարձության փոքր զանգվածով հեղուկը հատակի վրա ազդում է ավելի փոքր ուժով, քան իրեն քշիրն է։ Կարծես թե ավելացել է այսքան ջուր։ Սա շատ հետաքրի դիպոդոքս է եւ շատ մեծ կարեորություն ունի տեխնիկայում, որ կարելի է ըստեղ գործը նրանումն է որ գալը հեշտ ցույց տալ որ այստեղ նաև կան պատի հակազման ռեակտիվ ուժեր, պատի եթե ճշմար ուժն են հաշվենք, վերջ-վերջը կստանանք վերջ, իհարկե ճիշտ պատասխանը։ Բայց պարադոքսը նաև որ այստեղ ճշմար ուժը հավասար է կշռին, այստեղ ճշմար ուժը փոքր է կշռից, այստեղ ճշմար ուժը զգալի մեծ է կշռից։ Ուրիշ մի հատ ավելի հետաքրքիր հարց դնենք։ Վերցնենք երեք տեսակի մերանոթները, այ այտես պլակատի վրա կա։ Երբ տակածնենք շատ հետաքրի հարց է ինչպես կփոխվի ճնշումը այստեղ այս, այս երեք անոդներով դուք գիտեք որ հերոկները տականալուս ընթացակվում են այսինքն նրանց խտությունը նվազում է այս պարզ մանաձևից p = rժը հաշ մանաձևից բարձևոր ռոնք կնվազի h-ը կմեծանա հիմա դիտարկենք ինչ կլինի գանաձև անոթի հետ ինչ կլինի Կոնաձև լայնացող ինչ կլինի կոնաձև մեղացող անոթներում։ Գնաձև անոթներում կամ ուղաձի կամ պատերովի հարկանոթներում ռոն փոքրանում է, հաշը մեծանում է, մոտ է նա տակացել է։ Շատ ցիմ այստեղ շատ սիմետրիկ է, ինչքան անգամ մեծանում է փոքրանում է ռոն, այնքան անգամ մեծանում է հաշը։ Այսինքն՝ տակացնելուց հեղուկի ճնշումը չի փոխվում։ Եթե պատերը ու ուղաձի են, Այդ դա երևում է լավ, այստեղ գրած։ Շատ հետաքրի է այս դեպքում ինչ կլինի։ Անհավատալի է, բայց տեսեք, եթե սկսենք այս ջուրը տակացնել, կոնաձև լայնացողի ջուրը տակացնենք, տեսեք։ Իհարկե, խտությունը նույնպես կսկսի փոքրանալ, բարձրությունը եւս կաճի, բայց տեսեք, բարձրության աճը եւ խտության նվազումը արդեն համաժեք չեն։ Շատ կզարմանանք, բայց այստեղ տականալուց ճնշումը սկսում է իંચանել նվազել իսկ այս անոթում այս անոթում տակածնելից տեսեք ինչ է լինում էլի H-ը մեծանում է էլերոն փոքրանում է բայց արդեն H-ը ավելի սրընթաց է մեծանում քան չէ ռոն հասցնում է նա ինքեւից փոքրանալ ինչ կլինի այս տեղ ճշումը իհարկե այս տեղ ճշումը կտրուկ կաճ ça Կա շատ հետաքրի փաստ է եւ շատ հաճախ օգտագործում են տարվեր քնթիների հատկապես մրցութային քնթիների լուծելիս ես պատրաստել եմ Ձեզ համար երկու մրցութային քնթիր որտեղ օգտագործվում են հենց այս երկու ութը ունենք հավorthակի ցանոթներ գիտեք որ արդեն հավorthակի ցանոթները նրանք կանգնում են նույն մակարդակի վրա սա կոնաձև լայնացող է կոնաձև նեղացող եւ սկսում ենք տակածնել միայն Ա հանոթի հեգուկը միայն Բ-ն Եվ երկուսն էլ միաժամանակ։ Պետք է որոշեք, ո՞ր կողմը կհոսի այս երեք դեպքերում։ Այսինքն, տակացնում ենք A անոդը, B-ն ཐողում ենք սառը, տակացնում ենք B-ն անոդում ենք սառը, երկուսն էլ միաժամակ տակացնում ենք։ Եվ պահանջվում է որոշել, ո՞ր կողմը կհոսի հեղուկը։ Հեղուկը հոսում է մեծ ճնշումից դեպի փոքր ճնշումը։ Եթե կարողanak զանոցել յարագուն հաճոք կստանաք։ Նույն երկրորդ β տարբերակը Հիմա էլ գլանձեո անոթն է եւ կոնաձեվ ասենք լայնացողը։ Էլի նույն ճեւով։ Մի անգամ տակացնենք Ա-ն, մի անգամ տակացնենք Բ-ն, մի անգամ միաժամանակ, միສ անգամ։ Կտեսնենք որ կողմը գոսի։ Շատ ճիշտն է այստեղի պատասխանը։ Թույլ է թե տարբեր տեղեր են հոսելու, բայց բոլոր դեպքերում դա կարողanak համոզվել։ Հեղուկը կհոսի Բ-ից դեպի Ա եւ անտակացնելիս եւ Բ-ն տակացնելիս եւ միաժամանակ տակացնելիս։ Դե պարզเรียու մեդա։ Կփորձեք դալոցեն մի երկրորդ քᱷնդիրն եմ ուզում առաջարկել։ Բուրը շատ հաճախ մրծութներով լինում է, կփորձեք տանել կանեգդը։ Կշերկի վրա հավասարակշռած երկու միատեսակ անոթներ, լցված միույն քանակությամբ ջրով, ու դերում հավասարակշռված ամեն ինչ։ Դանդաղ իջեցնում եք մեր մատը այս անոթի ջրի մեջ, այնպես որ նա ոչ պատերին կպնի, ոչ հատակին։ Եվ պահանջում եք Քrachti այստեղ հավասարակշռությունը թե ինչ է։ Շատ եթա քի լույս, մի քանի շատ լավ լույսում կա։ Ես ձեզ երկրորդը ասեմ։ Առաջինը դուք հիդրոստատիկ հեգանակով կասեք։ Երկրորդ լույսը սա է։ Երբ որ մենք բարձր դաստանի հատկապես աշակերտները լավ կհասկանան դա։ Երբ որ մենք մցնում ենք մեր մատը ջրի մեջ, դրա վրա ազդում է արխիմեդյան ուժ, ռոժևե, ուղղված վերև։ Նյուտոնի երրորդ օրենքի համաձայն, մատը նույն ձևով ազդում է հեղուկի վրա, ռոժևե ուժով, եւ իհարկե հավասարակշ հաղթվում է դուք պետք է լույս եք ուրիշ եղանակով երբ ֆորմատը մցնում են ենք այստեղի մակարդակը սկսում են ի՞նչ անել բարձրանալ դե եթե բարձրացավ ճշմու ինչ է լինում բարձրանում է դե ուրեմն ճշմարանույրը նույնպես բարձրանում է, է. այսքանը ես հասցրի այս փոքր ժամանակահատվածում ցտեսցուն ձեզ Բարով ձեզ սիրելի ունկնդիրներ։ Հայաստան պատմություն դասարարքային շրջանակում այսօր պետք է անդրադառնանք Փարիզի խաղաղության խորհրդաժողովին եւ Սևրի պայմանագրին։ 1918 թվականի հոկտեմբերին առաջին աշխարհամարտին հաջորդած երկրորդ ամսում Ֆրանսիայի մայրաքաղաք Փարիզում ված վաղաղության խորհրդաժողով, որտեղ առաջին աշխարհամարտում հաղթած երկրները պետք է հաշտության պայմանագիր կնքեին առաջին աշխարհամարտում պարտված երկրների հետ։ Ինչպես գիտենք նախորդ դասերից, Առաջին աշխարհամարտին Երեակապակ-խարիակ դաշինքի կազմում մասնակցում էր նաև Օսմանյան կայսրությունը։ Օսմանյան կայսրությունը առաջին աշխարհամարտում հանդիսանում էր պարտված կող և Փարիզի խաղաղության խորհրդաժողովը ընդհանրում էր նաև եվրոպական հաղթած երկրների եւ Թուրքիայի իրավահարաբերությունների կարգավորումը։ Մենք նաև նախորդ դասերից գիտենք, որ հայ հայ ժողովուրդը հանդիսանում է առաջին աշխարհամարտում՝ ծուժած կողմերից մեկը։ Թեև մենք ունենք պետականություն եւ աշտոնական որեւէ լրագրում կամ տեղեկագրում մասնակցություն չենք ունեցել առաջին աշխարհամարտին, բայց այնուամենայնիվ առաջին աշխարհամարտի արևելյան ճակատներից մեկը, ի նկատի ունեմ Կովկասյան ճակատը, հիմնականում Կովկասյան ճակատի ներքո ռազմական գործողությունները ընթացել են հայաստանի տարածքում եւ չպետք է մոռանալ, որ 1915 թվականի թուրքական յաթաղանին զոհ գնացին 1.5 միլիոն հայեր եւ առաջին աշխարհամարտյան ամենամեծ ողբերգությունը իրավապահապ առնջվում էր հայ ժողովրդի հետ։ Ոստի հայերը հույս էին փայփայում եւ հույս էին պահպանում, որ առաջին աշխ, հետ առաջին աշխարհամարտյան առաջին խաղաղության խորհրդաժողով կքննարկվի նաեւ հայկական հարցը։ Հայկական երկու պատվիրակություններ ունենցին Փարիզ։ Մի պատվիրակությունը դա պետական պետական պատվիրակություններ, որը ղեկավարվում էր Ավետի Սահարոնյանի կողմից, իսկ մյուս պատվիրակությունը արևմտահայերի ազգային պատվիրակություններ, որը ղեկավարվում էր Պողոսն ու Բարփաշայի կողմից։ Մենք չպետք է մոռանանք, որ Պողոսն ու Բարփաշան դեռևս 1912 թվականին ամենայն հայոց կաթողիկոս Գևոր 5-րդ Սուրենյանցի հատուկ կոնդակով նշանակվել էր եր, եվրոպական երկրներում կաթողիկոսի բանա գնաց եւ նրան հնարավորություններ ընձեռնել հայ ժողովրդի շահը բարձրացնել եվրոպական ատլանտերում։ Պատվիրակությունները սկզբնական շրջանում առանձին-առանձին իսկ փետրվար 12-ից հետո համատեղ ջանքերով փորձեցին եվրոպական քաղաքական շրջանակների արչիվ բարձրացնել հայկական հարցը։ Սկզնական շրջանում պատվիրակությունները աշխատում էին առանձին-առանձին, ինչպես արդեն նշեցի, որովհետև քառավարական պատվիրակություն ավետիսահարոնյանի գլխավորությամբ ավելի իրատեսական շահեր էր հետապնդում, իսկ արևմտահայերը ավելի մակսիմալիստական դիրքերից էին հանձ գալիս։ Բայց միևնույն է, փետրվարի 12-ին Փարիզում հայկական երկու պատվիրակությունները ա, կարողացան ընդհանուր հայտարարի գալ եւ մեկ միասնական փաստաթուղթ դնել։ Փարիզի խո, խաղաղության խորհրդajoգովի 10-ի խորհրդի սեղանին։ Այդ փաստաթղթով նախատեսվում էր, որ արևմտյան Հայաստանի 7 նահանգները կամ 7 վիլայետները եւ Կիլիկյան Հայաստանի 4 սանջակները պետք է միավորվեին արդեն գործող Արարատյան կամ Արևելյան Հայաստանի պետության հետ եւ ստեղծվեր մեկ միասնական պետություն, մեկ միասնական մի հայրենիք նախատեսվում էր 7 վիլայետները, ինչպես արդեն նշեցի, Վան, Բիթլիս, Դիարբեկիր, Երզերուն, Սեբաստիա եւ Տրապիզոն։ Այս 7 վիլայետներին պետք է գումարվեն Կիլիկյան Հայաստանի 4 սանջակները եւ ոչ հայկական լեռնաշխարի զգալի հատվածը պետքա հայտնվեր հայկական պետության վերահսկողության ներքո։ Արաջարկվում էր նաեւ հաղթած, առաջարկվում էր նաեւ հաղթած երկններից մեկը պետք է ստանձներ հայկական պետականության մանդատը 20 տարով։ Այսписով հայկական երկու պատվիրակությունների աշխատանքի արգասիքը եղավ Փետրվարի 12-ին կնքված ընդհանուր համաձայնագիրը եւ Փարիզի ղարաության խորհրդաժողովին ներկայացված մեկ միասնական հայտարարագիրը։ Սակայն զուգահեռ Փարիզին նաև ներհայաստանյան տիրույթում ընդհանուրային որոշակի գործընթացներ եւ հայ ժողովուրդը անմասն չեր մնացել պատերազմում կերտված հաղթանակից եւ հաղթանակից հայկական մասնաճաշինը վերցնելու այս մտայնությունից 1900 19 թվականի փետրվարի 6-ից 13-ը Երևանում տեղի ունեցավ արևմտահայերի ազգային երկրորդ համագումարը որտեղ հրճակվեց արևմտահայերի գործադիր մարմինը, որն էլ մեկ աշկ մեկ հայերենի գաղափարի ներքո առաջ քաշեց Միացյալ Հայաստանի հրճակագիրը Հրանզուգայեր Փարիզում Պողոսնուբար Փաշայի ջանքերով փետրվարի 22-ից ապրիլի 24-ը տեղի ունեցավ հայոց ազգային համագումարի աշխատանքները։ Այս համագումարին մասնակցում էին համայն հայության ներկայացուցիչները հեռավոր Միացյալ Նահանգներից, Միջև Մերձավոր Արևելք եւ Կովկաս։ Մասնակից հայերը մշակեցին Միացյալ Հայաստանի հրչակագիրը, որը Զուգահեռ երկու պատվիրակությունների ընթնված համատեղ փաստաթղթի դրվեց օրենսդրական շրջանառության մեջ եւ այստեղ Բուն հայկական պետականությունը, հայոց արաչին հանրապետությունը արդեն պետք է քայլեր ձեռնարկել միացյալ եւ անկախ հայաստանի հրճակագիրը կյանքի կոչելու համար։ 1919 թվականի ապրիլին հայոց խորհրդարանը ընդունեց միացյալ եւ անկախ Հայաստանի հրճակագիրը, որը իհարկե որոշակի քաղաքական տար아ձայնությունների տեղի տվեց կառավարության եւ խորհրդարանի միջեւ, բայց 1 ամսվա ընթացքում այդ տար아ձայնությունները նույնպես հարթվեցին եւ 1919 թվականի մայիսի 28-ին Մեր պետականության հրճակման առաջին տարելիցի օրը հայոց կառավարությունը նույնպես ընդունեց միացյալ եւ անկախ Հայաստանի հրճակագիրը։ Այստեղ ես ուզում եմ դա դար værtsնենք եւ կրկին վերադարձ կատարենք դեպի Փարիզի խաղաղության խորհրդաժողով, որտեղ հաղթած երկրները, պարտված երկրների նկատմամբ պետք է վճիր կայացնեն եւ մենք հայերս հույս ունենք, որ այդ վճիրը կլինի հայանը պաստ և բնույթով արթարացի։ Ստեղծված իրավիճակում եվրոպական երկրները դերևս առաջին աշխարհամարտի սկզբնական ժամանակահատվածից սկսած նախատեսում էին Թուրքիայի մասնատման, այսպես պլան պլանային մշակել, որը պատմության մեջ էր մտել որպես Sykes-Picot-ի համաձայնագիր եւ այդ պլանի համաձայն Օսմանյան կայսրությունը պետք է մասնատվեր եւ նրա տարածքում պետք է ստեղծվեին առանձին պետական միավորումներ, որոնք պետք է անցնեին եվրոպական հաղթած երկրների վերահսկողությանը։ եւ հենց այդ մտայնության շրջանակում է 1919 թվականին սկսված Փարիզի խաղաղության խորհրդաժողովը եւ այդ խորհրդաժողովյան իրադարձությունները մշառունակվում էին որտեղ հայկական պատվիրակությունները փորձում էին բարձաստնել հայկական հարցը եւ հայրեն հուզող խնդիրները 1919 թվականին տեղի ունեցած իրադարձությունները արդեն համաշխարային արձագանք էին ստացել որովհետեւ Փարիզի խորհրդաժողովը որոշվեց որ լավ կլինի կամ խորուրդ տվեց ամերիկայի խո միացյալ նահանգների իշխանություններին որ դրանք ստանձնեն հայաստանի հանրապետության անտանոր մանդատը երخانեր մեսքուզեմ մի փոքր անդրադարձ կատարենք թե ինչ է մանդատ Ա, այս հասկացությունը իհայտ է եկել առաջին աշխարհամարտ 20-րդ դարաշկզբին եւ առաջին աշխարհամարտից հետո տեղի ունեցող իրադարձությունների դիտույթում Երբ առաջին աշխարհամարտից հետո փլուզված 4 կայսրությունների կայցրություններ, 4 կայսրությունների տարածքում պետք է ստեղծվեն նոր անկախ պետություններ եւ որովհետեւ այդ նոր անկախ պետությունները կարողանան գոյատեվել եւ մրցակցության դիմանային նախքին եւ ներքա գաղութային տերությունների հետ խոշոր երկրները պարտավորեցին որովհետեւ պետք է ստանձնեն նորաստեղծ պետությունների հովանավորչությունը եւ այդ հովանավորության ստանձնումն է հենց պատմական շրջանառության մեջ մտա որպես մանդատ եւ մանդատային համակարգ։ Այս պիսով Միացյալ Նահանգները աստիճանաբար հետաքրքրություններ ցուցաբերում Հայաստանի նկատմամբ եւ տեղի քաղաքական բարձրագույն իշխանությունները աստիճանաբար փորձում էին քայլեր ձեռնարկել Հայաստանի մանդատը ստանձնելու համար։ Ազայն 119 թվականին տարածաշրջան ժամանեց ամերիկյան պատվիրակությունը Ջեյմս Հարբերդի գլխավորությամբ։ Նա մի շարք հանդիպումներ ունեցավ հայկական քաղաքական ղեկավարության հետ, հանդիպեց նաև կաթողիկոս Գևորգ Սուրենյանցին։ Նա իր տպավորությունների հիման վրա մանրամասն զեկույց կազմեց եւ ուղարկեց Ամերիկայի Միացյալ Նահանգների Արտաքին գործերի նախարարությանը եւ սենատին, որտեղ դրական եզրահանգում էր տվել, որպիսի Ամերիկայի միացյալ նահանգները ստանձնի Հայաստանի հանրապետության մանդատը։ 1920 թվականի ապրիլի 23-ին Սանրեմոյի կոնֆերանսի իրադարձություններին Զուգահեռ Ամերիկայի միացյալ նահանգները դեֆակտո ճանաչեց Հայաստանի անկախությունը, իսկ միացյալ նահանգների նախագահ Վուդրո วิլսոնը ստանձնեց Հայաստանի ապագա քարտեզի քարտեզագրման, այսպես իրավարար վճռի կայացման պատասխանատվությունը։ Ինչպես նկատեցիք, ես անդրադարձա Սանրեմոյի կոնֆերանսին եւ պետք է իրավumam նշել, որ Սանրեմոյի կոնֆերանսը Փարիզի խաղաղության խորթաժողովին հաջորդած հաջորդ կանգառներ, որտեղ հաղթած երկրները արդեն վերջնական տեսքի են ելել։ Պարտված Թուրքիայի հետ կնքվելիք պայմանագիրը։ Պետք է նշել, որ այս պայմանագրի նախապատրաստման աշխատանքներին մասնակցում էր նաև հայկական երկու պատվիրակությունները՝ Ավետի Սահարոնյանի եւ Պողոս Նոբար Փաշայի գլխավորությամբ։ Եվ ի վերջո Սանրեմոյում հաղթած երկրները՝ մեծ Բրիտանիան, Ֆրանսիան, Իտալիան եւ Ճապոնիան որոշում կայացրեցին, որ 1920 թվականի օգոստոսին Սևր քաղաքում, որը Փարիզի արվարձաններից մեկն էր, պետք է կնքվեր հաշտության պայմանագիր պարտված Թուրքիայի հետ։ Թուրքիայի հետ հաշտության պայմանագիրը կնքվեց 1920 թվականի օգոստոսի 10-ին, ինչպես արդեն նշեցի Փարիզի Սևր արվարձանում։ Ա, Այս փաստաթուղթը մեզ հայերի շրջանում որոշակի սխալ պատկերացում կա թե դա միայն վերաբերվում է Հայերին ու Հայաստանին դա հաղթած երկրների հաշտության պայմանագիրն էր Պարտված Օսմանյան կայսրության հետ, որին նաև որտեղ նաև առնչվում եւ արծածվում էր հայկական հարցը։ Պետք է նշել, որ հաղթած երկրներից եւ Թուրքիայից զատ այս պայմանագիրը կնքվեց նաև հայկական ստորագրվեց նաև հայկական պատվիրակության կողմից։ Զեվրի պայմանագրի 6-րդ գլխի 88-ից 93-րդ հեր, 93 93-րդ կետերը վերաբերվում էին Հայերին եւ Հայաստանին։ Թվով 6 կետեր, որոնք կարծես թե պետք է որոշեին հայ ժողովրդի հետագա ճակատագիրը եւ հազարամյակների ծրկանքներից հետո հայ ժողովրդը պետք է հնարավորություն ստանալ իր բնորանում, իր լեռնաշխարում պետականություն կերտել։ Իսկ շատ կարևոր էր նաեւ, որ աշխարհի տերությունները եւ հзոր երկրները համազայունությունն էին տվել այդ պետականության գերման գործընթացին։ Ուզում եմ առանձին-առանձին անդրադառնալ Սևրի պայմանագրում Հայերին եւ Հայաստանին վերաբերվող վեց կետերին, որոնցով նախատեսվում էր, որ հայ-թուրքական ապագա սահմանը պետքա որոշվեր Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ նախ, Վուդրո Վիլսոնի դիրառած իրավարար վճռով երկրորդ հայաստանի եւ իր մյուս հարեւանների ադրբեջանի ու վրաստանի հետ սահմանների խնդիրը պետք է լուծվեր երկընների միջև երկող երկող համաձայնությամբ իսկ այդ համաձայնության չկայանալու դեպքում Ա, հաղթած երկինները պարտավորվում էին առանձին խորթաժողով հրավիրել Հայաստանի իր այլ հարևանների հետ սահմանների նշագծմանը Թուրքիան պարտավորվում էր իր զորքերը հայկական տարածներից դուրս բերելուց հետո դրանք ճանաչել որպես հայկական տարածքներ եւ որеве խոչընդոտ չստեղծել Հայաստանի օրինական իշխանության տարածմանը այդ տարածքներում նախատեսվում էր որ հայկական 7 վիլայետներից Բիթլիսի եւ Խարբերթի 2/3-ը, Էրզրումի Ողջ վիլայեթի տարածքը եւ Տրապիզոնի նահանգի զգալի հատվածը կմիանա Արարատյան Թակավորությանը կամ Արևելյան Հայաստանին, շուրջ 90.000 քառակուսի կիլոմետր եւ Հայաստանի տարածքը ընդհանուր առմամբ կկազմի 160.000 քառակուսի կիլոմետրից մի փոքր ավելի եւ Տրապիզոնի նավահանգստով մենք ունենայինք յելք դեպի Հով։ Զա կարծես թե հայերի այսպես երազանքների ամբողջականացումներ, սակայն հետเซվեր պայմանագրයන් գործընթացները կրկին չգնացին իրենց տرامավանական հունով, որովհետև Թուրքիայում տեղի ունեցավ պետական հեղաշրջում, զեվավորվեց Քեմալականների իշխանությունը եւ նրանք առաջին աշխարհամարտում պարտված սուլթանական կառավարության կանկաց զևրի պայմանագիրը ճանաչեցին, ստեղծվեց սկսվեց ազգայնական շարժում, որն էր կեմալականներին բերեց իշխանության։ Եվրոպական երկրները եւ հատկապես Ամերիկայի միջազգային նահանգները հետամուտ չեղան, որ պիսի հայկական խնդիրները լուծվի։ Ա, Ամերիկայի միջազգային նահանգները, Սենատում շուրջ 1 ամիս քննարկումներից հետո ի վերջո հունիսի 1-ին հրաժարվեց հայկական մանդատից։ Ֆրանսիական կապիտալը գնաց թուրքական թուրք կեմալականների հետ նոր համագործակցությամբ մեծ բրիտանիան, իտալիան եւ ճապոնիան որովե ռեսուրս չօկտագործեցին հայկական հարցը բարձրացնելու եւ հայերին արժանի փոխատուցում տալու համար եւ երբ միացյալ նահանգների ղեկավար պրեզիդենտ Ուդրո Վիլսոնը 1920 թվականի նոեմբերի 23-ին իրականացրեց կամ ը քյանքի կոչեց իրավարար իր վճիրը, իր որով Հայաստանի տարածքը Սևրի պայմանագրով նախատեսված շուրջ 90.000 կիլոմետրով պետք է ավելանար, ցավոք այդ ժամանակ ընդհանուր էր հայ-թուրքական պատերազմը, թուրքական զորքերը արդեն գտնվում էին Աเล็กซանդրապոլում եւ լուրջ վտանգեր սպառնում նաեւ Երևանի ու Արարատյան պետության գոյությանը։ Եվ խորհրդաբոլշևիկյան համաձայնությամբ Աলেকզանդրապոլի պայմանագրով եւ դրան հաջորդած Մոսկվայի ու Կարսի, ինչպես նաեւ Լոզանի պայմանագրերով արտաքին քա ինքնուրույն արտաքին քաղաքական հարաբերություններ իրականացնելու իրավունքից զրկված խորթային Հայաստանը ստիպված էր հրաժարվել Սևրի պայմանագրից։ Սրանի երախաններ այս տարի մենք ոչ միայն նշում ենք հայոց մեծ ցեղասպանության զոհերի ողքի կոչման 105-ը ամյակը, այլ նաև մենք համազգային նշանակություն պետք է հաղորդենք 1920 թվականին կնքված Սևրի պայմանագրին, ի վերջո այս տարի լրանում է Սևրի պայմանագրի 100-ամյակը, ինչպես նաև այս տարվա նոեմբերին մենք պետք է միջազգային տարբերատիաններում եւ պետական մակարդակով բարձրաձայնենք նաև Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ Վուդրո Վիլսոնի իրավարար վճռի կենսագործումը։ կեն, Սիրելի երեխաներ եւ մեր պետության ապագա առաջնորդներ, ես վստահ եմ, որ դուք զինված գիտելիքով եւ մեր պետականության նկատմամբ հոգատարությամբ հնարավորություն կունենաք ոչ միայն վերանելու Սևրի պայմանագրի safe 75 մանագրով հայերի համար նախատեսված առաջավելությունները, այլ նաև կկարողանան իրավական ճանապարով կյանքի կոչել միացյալ նահանգների նախագահի իրավարար վճիրը։ Կհանդիպենք հաջորդ դասին։ Բովանդեն սիրելի դպրոցականներ, ձեզ հետ կրկին Մանանն է։ Այսօրվա ֆիզկուլտուրայի դասը ուղղватиլինելու մեчки մկանների մարզմանը, որոնք պատասխանատու են գեղեցիկ կեցվածքի համար։ Սկսեցինք։ Սկսում ենք վածքից, քայլից, որից հետո անցնելու ենք վածքի թեթև վածքերով եւ անցնում ենք քիծ քայլերի։ Ձեռքերը կարող եք դնել կոկատերին, մարմինը մի փոքր թեքել առաջ, որովայնի մկանները սեղմել ներս։ Հիմա ձեռքերը պահում ենք դուրս։ Եվ թեքում ենք կողքից կողք, մի փոքր მარմինը, թեքում ենք աջ, հետո ձախ։ 5, 6, 7, 8։ Հիմա ձերքով ծկվում ենք մի зерքը, աջ՝ մյուսը ձախ։ Մի зерքը բացում ենք կողմ։ 5, 6, 7, 8։ Հիմա կատարում ենք շրջաններ зерքերով։ 4։ Եվս 2 անգամ։ մենք կկատարենք քիսատ կ քանիսներ։ Տերտակացնում ենք մկանները. 4, 5, 6, 7, 8։Կկատարում ենք փոքր կ քանիսներ հետ։ 3, 4, 5, 6, 7, 8։ Փոքրը դնում ենք լայն ու կատարում ենք կ քանիսներ կողքից փոքք։ կողգ. Կարճ փոքր կ քանիսներ կողքով ձգվելով հետ։ Ես երկու անգամ մակարում ենք։ Երկու անգամ զսպանակելով ամեն կողմի վրա։ 1 2 3 4 1 2 3 4 1 2 3 4 Նորից շարնակում ենք մեկ-մեկ անգամ։ Ես երկու անգամ եւ վերջཐաբարում ենք ոտքերի մկանները։ Հիմա ծես անրաժեշտ է լինելու ծանրություններ։ Ես վերցնելու եմ որպես առություն շշերը դուք նույնպես կարող եք վերցնել Հիմա зерքերը Ես կանգնեմ կողքով որ դες համար ավելի տեսանելի լինի ծնկները մի փոքր ցալելու են կոնքով ցկվելու ենք հետ зерքերը ցայլոյին ծնկերի մոտ կամ մի փոքր ներքև Ու բարձրանալու ենք վերև իջնում ենք ներքև եւ բարձրանում ենք վերև 3 4 5 6 7 Մեջքը paumenk ugh 8 ինը տաս հաջորդ վարժության համար թեքվում ենք առաջ, ձերքերը ողանում ենք ներքև եւ արմունքներով բացվելու ենք կողք։ 2 3 4 5 6 7 8 ինը տաս հաջորդ վարժության համար դիրքը պահում ենք նույնը եւ ձերքերը բարձրացնում ենք վեր։ 1 2. Մարմինն աշխատում ենք պահել ստատիկ։ 4 5 6 7 8 եւս 2 անգամ։ 9 եւ 10։ Շարժումը աշխատում է չեն լինելու։ Պարկում ենք կողքի վրա։ Արմունկը դնում եք ուսի տակ։ Մի ոտքը ցալում ենք, կոնքը բարձացնում ենք վերև տիմացույց ենք տալիս հեշտ տարբերակը, որից հետո կարող եք անել ամբողջական տարբերակը։ Կոնքը իջեցնելու ենք ներքև ու բարձացնելու ենք վերև։ Կատարելու ենք 10 անգամ։ Եթե այս տարբերակը ձեզ համար հեշտ է, ուղում ենք երկու ոտքնél, ձեռքով ցկում ենք վերև ու կատարում ենք վարժությունը ամբողջական տարբերակով։ 3 4 5 6 7 8 9 եւ 10։ Փոխում ենք ուղությունը որպեսզի երկու կողմի մկաններն էլ մարզենք համաչափ ստուգում ենք, որ արմունկը լինի ուսի տակ, зерկով ցկվում ենք վերև։ Սկսեցինք. 1 2 3 4 5 6 7 8 9 եւ 10։ Հաջորդ վարժության համար մեզ անհրաժեշտ է մեկ շիշ ընդամենը։ Կատարելենք պլանկա վարժությունը։ Բայց այս անգամ այս դիջկում մնալու ենք դինամիկ։ Ինչ է նշանակում դա։ Մի зерքից տեղափոխում ենք։ Մյուս կողմ, մյուս зерքով մյուս կողմ։ Կատարում ենք վարժությունը 10 անգամ։ 5, 6։ Միաժամանակ չենք մոռանում, որ մարմինը պետք է պահենք ուղիղ։ Հեշտ տարբերակը, կարծում եմ, հիշում եք, որ ծնկների վրա տարբերակներ։ Եվ վերջ։ Հաջորդ շարժման համար մենք անրաժեշտ ենք գրկին 1 շիշ։ Արկում ենք փորի վրա։ Շիշը փոխանակ դեր դիմաց։ Ոտքերը բարձացնում ենք վերև։ Ձեռքերով գալիս ենք մեջքի հետև։ Շիշը փոխանցում ենք մյուս ձեռքին ու գալիս ենք նորից առաջ։ Կատարում ենք վարժությունը 10 անգամ։ 3 4 5 6 7 8 ինը եւ 10 Այսքանով վերջ հուսով եմ մарզվեցիք ինձ այդ միասին եթե չհասցրեցիք մարզել կարող եք դիտել տեսագրությունը եւ շարունակեք մարզվել միասին Պարապունքը շարունակում է Արամը Այսօրվա ապարապունքի համար նախատեսված շարժումները կլինեն ձեր կեցվածքի եւ գեղեցիկ որովայն մկանների համար։ Առաջին շարժումը, որը կլինի, դա պլանկա վարժությունն է։ Տվյալ դիրքում ստատիկ կերպով մնում ենք 15-20 վայրկյան, որովհետեւ մկանները հաճցնեն արթնանան եւ տականան։ Շնչառությունը կկառխում ենք ազատ կերպով, ծանրությունը հավասարաչափ բաշխում ենք ձերքերի եւ ոտքերի վրա։ Հայացքը ուղի, որովհետեւ մեջքը լինի ուղի։ Որից հետո Այի չեստում ենք ծնկները ներքև եւ փորձում ենք խաչաձև կերպով աչ վոտկը եւ ցաղ зерքը ցկել առաջ։ Համոզված լինելով որ երկու ուղղում էլ մեր մոտ մաքսիմալ ուղղա зерքերը փողի վոտկը փոխում ենք արդյուներով։ Աչ зерքը ցաղ վոտկը նույնն է հակառակը։ Կատարում ենք 12 անգամ, այսինքն ամեն зерքը 6 անգամ բարձրացնում ենք դեպի ցկվում ենք շատ մաքսիմալ կերպով առաջ։ Եվ այս, ըստերից հետո անցում ենք կատարում կոռեկտիվքով, պարկում ենք ոդքերը բարձրացնում ենք վերև ու зерքերով փորձում ենք հասնել ոդա թաթերին։ Կատարում ենք նույնպես 12 անգամ։ 4 5 6 7 8 in das make 2։ Վերջնականում զգվում ենք ձգեցինք ոտնաթաթերին, ցկեցինք մեճկը, ցկեցինք ոլովայնը։ Այդօթվարության համար մեզ պետք է գա երկու շշով ջուր, որpիսի աշխատենք մեր մեճկի ստորին հատվածները։ Բարգում ենք հատակին փորի վրա, ձգքերը ուղիղ բարձատ, փորձում ենք բարձրացնել ու ձգքերը ոդկերը վերև։ Մեկ վարքյանի չափ փորձում ենք վերևի դիրքում սեղմել մկանները եւ մնալ Այստեղ խմեք։ Կատարում ենք 10 անցանց։ 3։ 10։ Փաթսյան ենք լա վերև։ 6։ 7, 8։ 8։ Ինը եւ վերջինը 10։ Շուշը ցույց ենք շարունակում ենք կատարել առանց ցանրության։ Մեծ։ Get off, Chego. Yerk. Yere. Ո՞տքեր եմ միջևեր կարող ենք չիչեցնել գետին, որպեսզի հարվածությունը իշտ մնա։ 5 անգամ 4 3 ծկեցին քիչը 2 7 ծկվում ենք Հังստանման մեջը եւ անցնում ենք Գորովայնի մկաններին, որպեսզի մեջը կարողանա հังստանա։ Նորից նույն վարժությունը ոթքերը վերևում, зерկերով ձգվում ենք 12 անգամ։ 1 2 3 4 5 6 7 8 9 10 Պարզ։ 1 2 Շնչացեք՝ թողնասնումը։ Եվ նորից երկրորդ շրջանով կկատարենք վարժությունները։ գնացինք մեջ կձգեցինք եւ 1 Մուսագոտ ունձիկ 2 եւ 3 աշխատում ենք մաքսիմալ սեղմել մեջքի ստորին հատվածի մկանները եւ դրանց հաշվին բարձրանալ վերև 1 եւ 2 մեք եւ վերջ շառագից ենք այստեղ ավելի բարձր 1 2 Երեք 4 հին բետի 2 ուտ 1 դաս Նորից սկսում ենք թողածնում մեջքը Թողնում զմ կատարում նորից վերջին անգամ որովայնի վարժանը հոդքերը փորձում ենք ցնել մաքսիմալ ուղի Եվ առաջ 4 5 6 7 8 9 10 մեքքի 2։ Բերենք այն ու ձգվում ենք, որովայնի մկանները ձգեցինք, մեջքը ձգեցինք։ Ձգվեցինք ոտնաթաթերին եւ վերջին անգամ կպահենք պլանկա, որպեսզի ամրապնդենք մկանները ստատիկ դիրքով։ Այսից 20 վայրկյան։ Փորձենք շնչառությունը կարգավորել այստեղ եւ փորձել ու այս դիկում հանգստանալ։ Մեջքը ուղիղ, ծրկերը սակոտու տակ։ Ահում ենք, հաում ենք։ Ձգքեցինք մկանները։ Եվ վերջ։ Այսօրվա մեր նախատեսված շարժումներն այսքանն էին։ Մնացեք տանը եւ եկեք առողջ։